2021 թվականին ժողովրդավարության մակարդակով Հայաստանը տարածաշրջանի առաջատար երկիրն է աշխարի 165 պետությունների շարքում գravelով 89-րդ տեղը։ Սա է վկայում Լոնդոնյան Էկոնոմիստ հանդեսի հետազոտական հավելվածի տարեկան զեկույցը։ Էկոնոմիստի վերլուծաբանները պետությունների ժողովրդավարության մակարդակը մի շարք 10.549 հարյուրերորդական միավոր, որն ավելի լավ ծուսանիշ է քան տարածաշրջանի մյուս բոլոր երկրները. Վրաստանը, Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Իրանը։ Նախորդ տարվա համեմատ Հայաստանը բարելավել է ցուցանիշները 0.141-րդական բալով, բայց ինչպես 2020-ին, այնպես էլ 2021-ին գравել են նույն 89-րդ տեղը 2 աստիճան բարձր Հարևան Վրաստանից։ Արդանագրումը էկոնոմիստի հետազոտական հանձը նշելով, որ 2021-ի հուլիսին կայացած խորհրդարանական ընտրությունները Վարչապետ Նիկոլ Փաշինյանին հանրային ուժեղ մանդատ են տվել ցնցումների եւ դժգոհությունների ժամանակահատվածից հետո։ Պարոն Փաշինյանի եւ նրա քաղաքացիական պայմանագրի կուսակցության ժողջախիչ հաղթանակը որոշակի կայունություն ⴱերեց 2020-ի ռեցեսիայից եւ Ադրբեջանի հետ պատերազմից հետո։ Դա կառավարության հնարավորություն տվեց շարունակելու ժողովրդավարական բարեփոխումների ծրագիրը։ Այնուհանդերթ ճնայած ցուցանիշների բարելավմանը Հայաստանի ժողովրդավարական մտահոգությունները մնում են։ Տվյալական համակարգի անկախությունը դեռ հարցականի տակ է, իսկ ընդդիմությունը մարգինալացվածը փաստում են էկոնոմիստի վերլուծաբանները։ Էկոնոմիստի վերլուծական հավելվածը աշխարհի երկրների ժողովրդավարության մակարդակը գնահատում է 5 կատեգորիաներով. ինտերական գործընթացներ եւ բազմակարծություն, կառավարության արդյունավետություն, քաղաքական ներգրավվածություն, քաղաքական մշակույթ եւ 5-րդը քաղաքացիական ազատություններ։ Որքան շատ է տրված միավորները, այնքան բարձր է ժողովրդավարության մակարդակը։ Հայաստանը ամենաշատ միավորները 10-ից 7.5 միավորը ստացել է ընդրական գործընթացների եւ բազմակարծության համար։ Քաղաքական ներգրավվածությունը եւս բարձր է գնահատվել 6 միավորից ավելին։ Բարձր միավորների առումով կառավարության արդյունավետությունը երրորդն է 5.71100-րդական միավոր։ Հայաստանում քաղաքացիական ազատությունները 5 միավորով են գնահատվել, իսկ ամենացածրը քաղաքական մշակույթն է, ընդհանմամեն 3.13 հարյուրերորդական միավոր։ Էկոնոմիստի հետազոտական հավելվածը աշխարի 165 պետությունները եւ երկու տարածքները դասում է 4 խմբի՝ լիակատար ժողովրդավարություն, թերի ժողովրդավարություն, հիբրիդային ռեժիմ եւ ավտորիտար ռեժիմ։ Հայաստանը ինչպես նախորձ զեկույցում, այնպես էլ այս զեկույցում մնում է հիբրիդային ռեժիմի երկրների թվում։ Լիակատար ժողովրդավարության խմբում արևելյան Եվրոպայի ոչ մի երկիր չկա։ Էկոնոմիստի վերլուծաբանները նշում են, որ արևելյան եվրոպական տարածաշրջանի ցույլ տեղն է քաղաքացիական մշակույթը եւ կառավարության արchnավետությունը։ Այն ամենայնիվ 3 երկիր Moldova-ն, Montenegron-ը եւ ֆյուսիզային Մակեդոնիան բարելավել են իրենց ցուցանիշները հիբրիդային ռեժիմի խմբից անցել են թերի ժողովրդավարության երկրների խումբ։ Զակույցը գլոբալ առումով ժողովրդավարության որոշ նահանջի արձանագրումնախորտարվա համեմատ երկու երկիր՝ Իսպանիան եւ երկի, երկի, Չիլին դուրս են մնացել լիակատար ժողովրդավարության խմբից, դասվելով թերի ժողովրդավարության երկրների խմբում։ 2021 թվականի զեկույցում ամենամեծ թիվը կազմում են ավտորիտար ռեժիմի երկրները՝ 59 երկիր, այդ թվում Ադրբեջանը, Ռուսաստանը, Իրանը, այս խմբի երկրներում ապրում է աշխարհի բնակչության ավելի քան 30 յդ տոկոսը որի մտավարապես կեսը Չինաստանի բնակչությանը կազում։ Զեկույցը նաև նշում է կորոնավիրուսի համավարակի բացասական ազդեցությունը ժողովրդավարության եւ քաղաքացիական ազատությունների վրա, որն արդեն երկրորդ տարին շարունակվում է։